Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Ալկան ու հարգելի անդամներ, ներկայացված որոշման նախագծով առաջարկում եմ Լևոն Հովհաննիսյանը նշանակել Երևանի քաղաքապետի տեղակալ։ Պարոն Հովհաննիսյան, խնդրեմ, ելույթի համար կարճ հրավիրում ենք ձեզ ամբիոնի մոտ և տեղակացնեմ, որ գլխադասային իրավական հարցերի մշտական հանձնաժողովի կողմից տրվել է դրական եզրակացություն։ Պարոն Հովհաննիսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պան քաղաքապետ, հարգելի գործընկերներ, հարգելի հավաքանու անդամներ, երևի հակիրճ ներկայացնեմ իմ կենսագրությունը և հետո եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Ծնվել եմ 1988 թվականին Երևան քաղաքում, 2009 թվականին ավարտել եմ հայ-ռուսական սլավոնական համասանի գերական մաթեմատիկա և ինֆորմատիկա ֆակուլտետը և ստացել բակալավրի կոչում, 2011 թվականին ավարտել եմ հայ-ռուսական սլավոնական համասանին տնտեսագիտության և ֆինանսներ ֆակուլտետը և ստացել մագիստրոսի կոչում և 2008-2009 թվականին եղել եմ հայ-ռուսական սլավոնական համասանի ուսանողական խորհրդի փոխնախագահ։ 2009 թվականից մինչև 2021 թվականը աշխատել եմ բանկային համակարգում, Զարգացման Հայկական բանկում, Արշին բանկ Փակ բաժնի տիրական ընկերությունում և ՎՏԲ Հայաստան բանկում, զբաղեցնելով տարբեր պաշտոններ, հիմնականում զբաղվել եմ ֆինանսական շուկաների գործառնություններով և բանկերի իրացվելության և վերլուծության մասով խնդիրներով։ 2018 թվականի սեպտեմբերի 23-ին կայացած Երևանի ավական ու արտահերտ ընտրությունների արդյունքում իմ քայլը կուսակցությունների դաշինքի համամասնական ցուցակով ընտրվել եմ Երևանի քաղաքի ավական ու անդամ։ 2018 թվականի հոկտեմբերից մինչև 2019 թվականի մարտ ամիսը եղել եմ Երևան քաղաքի ավական ու ֆինանսավարկային մշտական հանձնաժողովի փոխնախագահ, 2019 թվականից մինչև 2021 թվականը եղել եմ Երևանի ավական ու ֆինանսավարկային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, 2021 թվականին եղել եմ Միացյալ Նահանգների զարգացման գործակալության և Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի գրասենյակի համատեղ ծրագրի ղեկավար, 2021 թվականի դեկտեմբերի 28-ին ավականու նիստում նշանակվել եմ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ, 2022 թվականի մարտի 17-ին ստանձնել եմ Երևան քաղաքի պաշտոնակատարի լիազորությունները և 2023 թվականի սեպտեմբերի 17-ին կայացած Երևանի ավական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակով ընտրվել եմ Երևանի ավականու անդամ։ Կարճ երևի այս կանը, իսկ այս վերջին երկու տարիների ընթացքում մի շարք տարբեր ոլորտներ եմ համակարգել Երևանի քաղաքապետարանում, ֆինանսական ոլորտը, ներդրումների և զարգացման, գնումները, եկամուտների վարձունը, հանրակրության վարձունը, որոշ ժամանակատված նաև համակարգել եմ անշարժգույքի վարձունը և մշակույթի վարձությունը, առողջապահության վարձությունը, մի խոսքով կարծում եմ բավականի պատկերացում ունեմ Երևանի քաղաքապետարանի ստորաբաժանումների և աշխատանքի մասով։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, հարցերի համար գրանցվենք, հիշեցնեմ, որ հարցերի համար տրվում է մինչև 2 րոպե ժամանակ, կարող է տրվել 1 հարց, պատասխանի համար 3 րոպե, գրանցում։ Շլավ ձայն անոր, ես նորա։ Հարցեր չկան, հարգելի գործընկերներ, ելույթների համար գրանցում, խնդրեմ։
Ելույթներ չկան, եզրափակիչ ելույթի իրավունք ունեք, պարոն Հովհաննիսյան, չեք օգտվում այդ իրավունքից, քվեարկության համար գրանցում, հարգելի գործընկերներ, խնդրեմ։ Այնուամենայնիվ, ոնց հասկացա, քվեարկության արդյունքում մեկ հոգի հնարավորություն չի ունեցել քվեարկելու, այս պայդրությամբ 31 կողմ 5 ձեռնպահ, պարոն Հովհաննիսյան, շնորհավորում եմ,